Կգա գնանք ձեր տունի մա։ Արա գալս։ Եկե։ Արի գնա։ Արի գնա։ Գտ արդո տենա ոնց է սա։ Եկե։ Չեմ յարի։ Այստեղով էլ իմ երեխեն բազում է ամեն օր գալիս է մոտը շուկա, ես որ առեթուր եմ արել, գալիս է շուկա մոտը, իսկ հիմա ես որտե պետք է գնամ աշխատելու, եթե այդտեղ շուկա չի լինելու, եթե իմանամ չի լինի, էլ չեմ խոսա այսքան, շուկա է լինելու, հենց այսօր եմ մտերներ տեսել։ Բնակիչ եմ ու մեր հայատի բոլոր բնակիչների կարծիքներ կարաս լսես։ Ասմա բնակի չես ասի, ասմա արի գնանք ձեր տուն, տանեմ մեր տուն։ Հելը նա այստեղով օրը քանի անգամ կարած գնած։ Իսկ ավելի կողմնակի չի, որ նույն տեսքին մնար, բայց շուկա լիներ էլ։ Լսի, ճավը տանեմ, ասենք այս տեսքը, ինչով է վատը, քո քաղաք ավելի սիրուն չի լինելու։ Վատա որ մի, ասենք, մի 1000 հոգի ավել աշխատատեղ ունենա։ Մենակ դրա համար որ այդ մարդիկ չեն գնա ուրիշ տեղ ապրելու, չեն գնա Ռուսաստանում ապրելու, դա չարժի որ սարքի, թե երկու հատ կամար ավելի թանկական ձեր ազգի ժողովրդի բարեկարգ լինելը, նորմալ ապրելը։ Շենքում եք ապրում։ Կտենացում է գորդերում ապրում։ Սեփական հայատը։ Այս այս գիգամ, այս գիգամ։ Բարև ձեզ։ Մեր հայաթը, մեր բնակցությունը, մենք ես այն դեղ եմ ապրում։ Չէ, մարդ ուզում է իմանա, ես տեղի բնակի չեմ, ես երկրորդ հարկում եմ։ Իսկ որ շուկան, որ չքանդվի, ասենք նույն տեսքով մնա։ Ցավը տանեմ, շուկայի տեսքը, ինչ, ասենք մի քիչ սիրունացել է, մի հարկ ավելացել է, մի 1000 հոգի ավել աշխատատեղ կունենա, եւ քո հայը քո երկրից չի գնա։ Դա է լավ, թե որ ասենք տենց մնա շուկան, քանդված, եսի մինչ, ու ասենք հա, սարքեր ու քիչ գաջենսը, տենց մի 10 տարի հետո նոր նույն վիճակներ։ Դե ինձ մի նկարի, խնդրում եմ։ Դե թողեք թող խոսի, հա տեկին, հա թողեք թող խոսի։ Ասենք բաթա, որ հիմա վերանորոգելա, ոչինչ, թող սուպերմարկետը ներսում լինի, հիմա ես ու դու ասենք ստեղ ապրում ենք, դու ես ես ենք, արի գնանք մի հատ իրար հետ, մի հատ հացառնելու էլի, այդ էս ինչքան պետք է գործ։ Բայց ինչ են ասել, ասել են, եթե հին շուկան լինի, դուք չեք աշխատի։ Աշխատելու եմ, քի չեմ աշխատելու։ Համ հին շուկայում աշխատելը հնարավոր չէ, գաջը փոկում էր, սննդի վրա էր լցվում։ Լռիվ ցենտ լցվում էր, մի աշի պամիդորը կամ պետք է թափեի կամ պետք է լվանայի նորից շարեի, տենց գայն առնեին։ Այդ էլ կամ մյուս օրը չգիտեմ ինչ կլինի։ Չիշիկում էին պատերի տակ։ Հա, բացի դրանից էլ ինչքան գալվոյկա մտնում էին շուկայի զուգարանը, որովհետև նայող չկար այդ շուկային։ Իսկ հիմա որ մաքուր լինի, ակուրատ լինի, նորմալ տեղ լինի, մարդիկ իրենց թուք չտան, տես տեղ մտնեն։ Իսկ հիմա այդ վերևի պատուհանները որ չլինեն, ասենք։ Դուք ձեր աշխատանքը։ Ասենք, դա քեզ ինչո՞ւ։ Չէ, բայց իմ աշխատանքը ինչի՞ խանգարում, բայց մի քանի հայ ավելի աշխատանք կունենա եւ կմնա քո Հայաստանում։ Դա մենակ դրա խաթր արժի որ դա լինի։ Հիմա աշխատանք ունենալու խաթր արժի, օրինակ, պատմության, չէ, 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 մի րոպե։ Չէ, չէ, բան չունեմ ասել, մի րոպե։ Հարցս գործանախի ես տվել օտար ազգի օգտագործումը։ Չէ, քանդում, բայց իմը չի։ Իմ Երևանում իմ ազգը չի օգտվում դրանից։ Իսկ եթե մատենա դարանում շուկա սարքենք, ուզենեք որ աշխատատար բացի։ Մատենա դարանը շուկա չեն սարքում, շուկա են սարքում, քիչ թոլինի սուպերմարկետ, չի խանգարում։ Քո հայը այդտեղ կապրի, ապրելու հնարավորություն կունենա։ Հիմա ավելի լավ է մի 100 հատ հայ մնա քո երկրում, կասե փողեն գնան։ Այն չի չեք խոսում, որ դեմը մեջիթ է սարքած։ Թող գնան քանդեն, քո Երևան քաղաքից անեն դուրս։ Թուրքի մեջիթը, էդի լավ է։
Ապրես, այդ մեկ ինչ լավ ասի։ Հա, ապրես։ Ո՞վ, Թուրքիայի սա հայկական եկեղեցին է։ Չեն քանդիս, ինքը իր քաղաքի կենտրոնը մայկական եկեղեցի կյանքում չի թողի։ Բայց դա պատմություն է, ախր 1700 թվականին է կառուցվել այդ մեջը։ Բայց ես ոչ ձերը չեմ եկի կռիվանելու, ես լրագրող եմ, ես գործ եմ անում։ Մի րոպե անցյալի բան եմ, մի բան։ Չեմ կարա, ես աշխատում։ Բայց ձերը ոչ չեմ եկել կռվեմ, այ տիկին։ Սլաք է։ Նույն շուկան, շուկան, որ մտնենք ներսից նայենք, ավելի սիրուն ան, նույն տուրիստ ավելի շատ կգա քո շուկա եւ ավելի շատ գումար կծախսի քո շուկայի վրա։ Դա չի մի րոպե։ Տղա ջան, այդ չի իմանում, որ դի սարքեն վերանորոգեն, խիծախեց։ Քո նախագահը։ Լավ։